Վստահեցնում եմ ձեզ, որ բոլոր մեղավորները նաև քրեայիրավական պատասխանատվություն կկրեն եւ ոչ միայն քաղաքական պաշտոնից զբաղեցնողները։ Ով օրինակ քաղաքական պաշտպանության նախարարը որևից է ձևով այս ամեն ինչը չի կարող կապ ունենա, որտեղ իր գործառույթի մասով ինքը իր աշխատանքը ամբողջովին արել է։ Այն բարեփոխումները, որը պարոն Պապիկյանը իրականացնում է, նաև այն պատասխանատվությունը, որը ինքը իր վրա վերցրել է փոխվարչապետ պատերազմից հետո, այդ վիճակում նա համաձայնություն է տվել այդ վիճակում բանակավերցնել եւ սկսել բարեփոխումներ։ Ինչ բարեփոխումների մասին է դուք ասում։ Մեկը որպես օրինակ կբերեք, մենք ասում ենք։ Դե ինձ թվում է դուք ամեն ինչն եք բաց թողնում, որովհետեւ դա ձեռնատու չի ավել լավա ներկայացնել վատ բաները։ Բարեփոխումները սկսած անձնակազմի փոփոխությունից, վերջացած հենց ամենակարևորը կահավորումից, որը որ բոլոր տեղերում փոխվել է եւ փոխվում է, եւ մենք հիմա նաեւ դրսից տարբեր որակի եւ տարբեր բարձր մակարդակի կահավորում ենք ներմուծելու Հայաստանի Հանրապետություն։ Հայաստանի Հանրապետությունը գումարի որևիցե խնդիր չունի բանակի վրա ծախսելու, եւ որևիցե դեպք չի եղել եւ չկա 2018 թվականից սկսված, որ գումարի պատճառով մենք որևիցե գնում չկատարենք։